Մենք բավարշի գազ չենք ունեցել Կովերի արտաներով բարենք տակնա կայդե գազը խոստվել են որ բերեն հասցում բայց հələ դեր ոչ մի բան չկա հրսինք հաստատ բերեմ դի հասցնի Թաժակարմուջը սարկեցին այստեղ վերևը նոր պրեսերեցին նոր բանեցին թատարա քաշեցին վրեն այդ փախել արդեն չի գնել մեր ապրանքը չենք տանի գուկան այդտեղից կտանեն մառնե ու գուկան կտանեն ասենք դե վրացի գուկան ասենք խոզե կարը ման գուկան կտանեն Սախենք, այդ ման գուկանը, կլենտներ շատ կյանսինք։ Այս վեջ ես չտեմ պրավլեմ աղավ ինչաղավ, չեն գա Մարնուլից։ Ադրբայջանում հետ կապված, հա։ Ամեն տարի խոստանում են, որ կլինի բնական կաս, սակայն այդպես էլ խոստումները մնում են օդում։ Գյուղը սպորտը դպրոց չունի, նույնպես խոստանում են արդեն քանի տարի, որ կլինի սպորտ դպրոց, այդպես այն իրականություն չի դառնում։ Ճանապարհները հիմա սարքում են 2 տարի երաշխիքով, բայց հլը 2 տարին չլրացած ճանապարհը արդեն քանդվում է։ Ուշադրություն չի դարձվում, զանգահարեցինք համապատասխան մարմիններին, ճանապարհաշինական ընկերության տնօրենին, նրանք այդպես էլ չպատասխանեցին մեր հեռախոսազանգի։ Միլիոնների քորս կատարեցին, հիմա արդեն քանդվել է, մոստը իջել է, եկա ճանապարհը քանդվել է։ Հինը քանդեցին ավելի վատ արեցին, էլի։ Երեխեքին ոչ կարուսել կա, ոչ մանգապարտեզ կա, ոչ մի բան չկա, որ երեխեքն ազատ ժամանակ փողոցներին, կեղտերի, ցեխերի մեջ շատ մեղք վիճակ էր, այս փոքր երեխեն ինչի մի բանը չեղնի, որ տանենք երեխեքին զբաղեցնեինք։ Բայց թե մեզ կորոնավիրուսի պատճառով ամեն ինչ պրոբլեմ դարձավ ժողովրդի համար, ճգնաժամը իրոք։ Դպրոցը չկա, երեխեքի խաղալու հրաբարակ չկա, ամեն ինչ պրոբլեմ, ոչ եկել եմ, ոչ նայել եմ, ոչ են կսաշկեն։ Վիբրներով խոսքու դան կսաշկեն, բայց հետո չեն սաշկեն։ Ոչ մի բան չենք տեսել Հենզել Մկոյանից, ոչինչ չենք ուզել, ով որ եղավ նույնը կլինի Հենզել Մկոյանի պես։ Իմ ժամանակ ես որ սովորում էի դպրոցում մի ժամ էր, մի ժամ շաբաթական դասավանդողս էլ հայ էր։ Ես ուրդից գիտենամ վրացերեն, ուր ինձ այդպես պատասխան տուդան, թե նա դե ուզնատ գրուզինսկի յազիկ։ Ես շատ ուրախ լինեի, որ գիտենայի այդ լեզուն։ Հենց երիտասարդներիս համար բացակայում է սպորտալիճը, որ արդեն քանի տարի է մենք Սամշխեջավախքում բարձր տեղեր ենք գրավում, հենց օրինակ ֆուտբոլով եւ ոչ միայն։ Եվ դրա համար մեզ միշտ անուշադրության են մատնում սպորտալիճի բացակայության պատճառով։ Եթե սպորտալիճ լինի, ավելի բարձր արդյունքների կհասնենք։